Տեկին Հովսեփյան այսօր ազգային ժողովում բավականին թեժ էր քննարկում մարդու իմունային անբավարարության վիրուսից առաջացած հիվանդության կանխարգելման մասին օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին նախագծի շուրջ և կառավարության ներկայացուցիչը հայտարարեց, որ այն կետը, որտեղ նշվում է, որ 14 տարեկանը կարող են ինքնուրույն դիմել ուրեմն լաբորատոր փորձակնության հետագան բուժման, բավականին բուրն և բացասական ընկալվեց պատգամավորների կողմից, ինչին կառավարության ներկայացուցիչը կատարեց, որ 10 տարի այդ օրենքը գոյություն ունի։ Նախ կուզենայի ընդհանուր խոսեինք այս նախագծի վերաբերյալ, ինչ է իրենից ներկայացնում, ինչ խութեր կան, ինչ վտանգավոր կետեր կան, և կուզենայի, որ հատուկ ուշադրություն դարձնենք այդ 14 տարեկանի սահմանագծին, այո, ու արդյոք կառավարության ներկայացուցիչը ճիշտ էր, երբ որ ասում էր, որ այս օրենքը արդեն 10 տարի գոյություն ունի, այդ դեպքում ինչ բերել օրենքի նախագիծ, եթե այն արդեն կա։ Իրականում օրենքի նախագիծը այն օրենքը, որի համար բերել են, կարող են առհասարակ չբերել, ինչու, որովհետև արդեն 1 տարի էլ ՁԻԱ-ի կանխարգելման ազգային կենտրոն որպես այդպիսին գոյություն չունի։ Եվ շուրջ 1 տարի առաջ արդեն իսկ այդ կազմակերպությունը լուծեցին և միացրեցին ինֆեկցիոն հիվանդանոցին, և հիմա մի հատ բավականին երկար անվանում ունի, և այս օրենքը, որպես այդպիսին, որը վերաբերում էր այդ կենտրոնին, այլևս ինքը միայն պետք է բերեին, որ ուժը կորցրած է ճանաչելու։ Բայց իրենք բերել են այստեղ այդ օրենքի տակ մի շարք հարցեր, կետեր, որոնք նախկինում ցանկություն են ունեցել տարբեր ճանապարհներով հասցնեն և չի ստացվել, և անգամ քրեական օրենսգրքին վերաբերող մեկ կետ, մեկ դրույթ նույնպես մտցնելով այս օրենքի տակ, բերել և հասցրել են ազգային ժողով։ Իհարկե հանձնաժողով միակ կարծիք չի եղել այս օրենքին, բայց ինչպես այսօր ազգային ժողովի ամբյոնից օրենքը ներկայացնելու ժամանակ տիկին Նանուշյանը շատ լավ սվաղ անելով օրենքը ներկայացրեց, այնպես կարծես, եթե մարդը օրենքը չի ուսումնասիրել, կմտածեր, որ որևէ խութ չկա, բայց իրականում օրենքն ինքն իրենով ամբողջությամբ խնդիրներ են։ Այն հանգամանքը, որ բժշկական օգնության մասին օրենքում անցած տարի դեռ մայիս ամսին մենք ֆիքսեցինք և 18 տարեկան իջեցրեցինք, որ 16 տարեկան, մինչև 16 տարեկան երեխաները իրավունք չունեն ունենալու հետազոտություն ինքնուրույն կամ ստանալու հետազոտության պատասխանները, կարող են դա անել միմիայն օրինական, այսպես ներկայացուցիչ կամ ծնողի ներկայությամբ, այլ միջամտությամբ, այսինքն ծնողի ուղեկցությամբ։ Այս օրենքը միայն ՁԻԱ-ի թեմայով, այսինքն բացառապես մնացած բոլոր հարցերին վերաբերում է 16 տարեկանը, այսինքն մինչև 16, միայն ՁԻԱ-ի թեմայով բերում հասցնում ենք 14 տարեկան։ Հարցը առաջանում ինչու՞, արդյոք սեռավարակները տարածված է այդ տարիքում մեր երկրում, արդյոք ուսումնասիրություններ կան թե ոչ, 1-2 դեպք եթե լինի, այն էլ ծնողից երեխային փոխանցման դեպքեր եղած լինեն, այսինքն կան իհարկե միավոր ապրող երեխաներ կան, բայց դրա պատճառը ոչ թե այն է, որ սեռական ճանապարհով երեխայի մոտ փոխանցվել է, այլ այն է, որ ծնողից երեխային է փոխանցվել, ծնողի չիմացության հետևանքով կամ ոչ այսպես ճիշտ բժշկական վերահսկողության հետևանքով։ Եվ արդյունքում մենք բերում ենք մի օրենք, որտեղ երեխան ինքնուրույն պետք է գնա ՄԻԱՎ-ի վարակման թեստ անձնի, դրանից հետո երեխան կարող է վերցնել թեստի պատասխանները, բայց 16 տարեկան մինչև ինքը բժշկական աջակցություն չի կարող ստանալ։ Այսինքն, եթե ինքը վերցնում է 14 տարեկանում թեստի պատասխանը, որը կարող է լինել դրական, և առանց ծնողի միջամտության, ուղեկցության, ինքը չի կարող բժշկական աջակցություն ստանալ, այդ 2 տարին այդ երեխան ապրում է կամ միավով, եթե ծնողին չի տեղեկացնում այդ մասին, կամ երեխայի հոգեկանում հազար ու մի իրավիճակներ է բերում, մինչև անգամ հաշվի առնելով տարիքային առանձնահատկությունը, երբ ճգնաժամային տարիք է հեռահասությունը, երեխան կարող է ինքնասպանություն գործել։ Այսինքն, ինչ ենք մենք ուզում անել։ Եթե ուսումնասիրեք աշխարհի այն երկրները, որտեղ իրապես 14 տարեկանն է, իդեպ Ամերիկայում 12 տարեկանն է, այս տարիքում ընդ որում նմանատիպ դեպքերի հետ կապված ինքնասպանությունները բավականին շատ են։ Այսինքն ճգնաժամային տարիքում, երբ որ անձը որպես անհատականություն սկսում է ձևավորվել, այս տարիքում երեխային թողնելու ինքնահաստատման
այսպես վերջնական փուլերում թողնելու մեն-մենակ, երբ հուզականությունը բավականին բարձր է, եւ թողնելու, որ ինքը ինքնուրույն գնա թեստը հանձնի եւ ստանա պատասխան, որը կարող է դրական լինել եւ արդյունքները հետեւանքները բավականին լուրջ, սա անհասկանալի է։ Ինչու ենք բերում 14 տարեկանը։ Եթե երեխան, օրինակ, խնդիր ունի, ապա ծնողի ուղեկցությամբ պետք է գնա ցանկացած դեպքում, քաղցկեղի կամ ինչ-որ բաների հետևանքով։ Կամ երբոր Տիկինանուշյան ներկայացնում է, որ հիվանդությունն այլևս վտանգավոր չէ մեր երկրի համար։ Տիկինանուշյանը կամ ինքը տեղյակ չի, կամ կարծում է մեր երկիրում մենք տեղյակ չենք ինչ է կատարվում։ Այո, այն, որ նախկինում սպիդի ազգային կենտրոնը, գործողության ազգային կենտրոնը բավականին լուրջ աշխատանք էր տարել եւ այսպես հղից երեխային անցնող բարակները հասցրել էր զրոյական մակարդակի, դա չի նշանակում, որ այս հիվանդությունը մեր երկրում հասել է 1000-րդ տեղը։ Իհարկե ոչ, սա առաջնահերթ խնդիրներից մեկն է, քանի որ մեր երկրում արտագաղթը հսկայական ծավալների է։ Մեկ, արտագնա աշխատանքները հսկայական ծավալների է, արտագաղթը այդքան երկրին հլը այդ առումով վտանգ չի, որովհետև երկրից տեղափոխվում են մեկ այլ երկիր ապրելու, իսկ արտագնա աշխատանքը վերադառնում են, եւ միևնույն ժամանակ մեր մշակույթը ինքնին ստիպում է, որպեսզի այս խնդիրը ուղղակիորեն չբարձրաձայնեն։ Այսինքն, արտագնա աշխատանքով գնացող տղամարդիկ, եթե օրինակ վարակված լինեն միավով, իրենք չկա այդ մշակույթը, որ երբ որ եկան հասան Հայաստանի Հանրապետությունում, ելնեն գնան մի հատ թեստ հանձնեն, պարզեն միավ վարակակ իրեն թե ոչ, նոր գնան ընտանիք։ Մենք այս մտածողությունը չենք հասել, մենք չունենք այդ մտածողությունը։ Եվ արդյունքում մենք կարող ենք ուղղակի անուշադրության անտեղյակության հետևանքով հազարավոր վարակման միջոցներ ունենանք։ Բայց այստեղ նաև մեկ այլ դրույթ են խեղաթյուրել։ Այսինքն, ինքնավստահության հետևանքով, այս քրեական օրենսգրքում փոխելով, ինքնավստահության հետևանքով, այսպես ասած, վարակները նույնպես քրեական պատասխանատվության են ենթարկվում նախկինում։ Հիմա կանխամտածվածը թողել են, ինքնավստահության հետևանքովը հանել են։ Այսինքն, երբ որ անձը գիտի, որ ինքը միապ վարակակիր է, բայց վստահ է, որ չի վարակելու զուգընկերուն, եվ այստեղ որտեղ կա հավանականությունը, որովհետև հավանականությունը վարակելու եւ չվարակելու, չվարակելու ավելի փոքր է, քան վարակելու։ Եվ այս պարագայում, երբ որ ապա քրեականացնում ենք մենք կարծես դրդենք իրեն, որ ինքը կարող է միավով ապրել եւ իր զուգընկերոջը չտեղեկացնել, զուգընկերուն չտեղեկացնել, որ ունի միավ։ Եվ ինքնավստահության հետևանքով կարող է այդ մարդուն միավ փոխանցել եւ ինքը պատասխանատվություն չկրել, որովհետեւ մենք ապա քրեականացնում ենք։ Այն դեպքում, երբ որ ոչ, պետք է հենց տեղեկացնի, պարտավոր է տեղեկացնի եւ զուգընկերուին ինքը որոշի, կամ զուգընկերը ինքը որոշի, կապրի սեռական կյանքով այդ մարդու հետ թե ոչ։ Եթե որոշում է, որ ապրում է, ապա դա իրենց իրավունքն է։ Եթե որոշում է, որ չի ապրում, ապա իրավունք չունի որևէ մեկը մեկ այլ անձի առողջությանը վտանգ ներկայացնի։ Հիմա Տիկին Նանուշյանը տեղեկացնում է ինձ, որ դուք արդյոք ճանաչում եք միավով ապրող մարդկանց, ովքեր որ այս հարցը բարձրաձայնում են, որ հանեք այս դրույթը։ Ես ճանաչում եմ նաև հազարավոր մարդկանց, ովքեր միավով չեն ապրում եւ իրենք ուզում են տեղեկացված լինեն, որ եթե մարդիկ ենթադրենք ամուսնանում են կամ որևէ մեկի հետ իրենց կյանքը փորձում են կապել կամ սեռական կյանքով ապրել, տեղեկացված լինեն այդ անձը միավով ապրում է թե ոչ, կամ ունի սեռավարակ թե ոչ։ Այսինքն, մենք պետք է այդ փոքր խմբի շահերը ավելի մեծ դասենք, քան հանրության շահը, կամ այո, անձնական իրավունքների կարող է չհասել հասարակության լայն շերտերին, բայց պարտավոր է դիմացինի առողջության մասին մտածելու, թե ոչ։ Վերջապես, ինչ է նշանակում կանխարգելվում է, եթե սա չբուժվող հիվանդություն է եւ ամբողջ կյանքի ընթացքում, այո, ի պատիվ նաեւ մեր երկրում ունեցած այն լավագույն, այսպես ասած, բժիշկների, այսօր նաեւ մեր երկրում միավով ապրող մարդը ապրում է լիարժեք կյանքով, բայց դա չբուժվող հիվանդությունների շարքից է։
Եվ ամբողջ կյանքը որքան որ ապրի, պետք է պարտադիր, պարտադիր հստակ ժամերով, րոպեներով այս մարդը բժշկի ցուցումով գրված, այսպես ասած, այդ դեղորայքը ընդունի։ Եվ որևէ մեկը այս մասին չեն ուզում, չեն պատկերացնում, մտածել եւ խոսել։ Հաջորդ դրույթը, որը որ կրկին խնդրահարույց է, չասրեցի ես այնտեղ անդրադառնայի, օրենքի նախագծում զետեղված է զուգընկեր բառը։ Ամուսնու, ամուսնական զույգի, ամուսինների կամ զուգընկերոջ դեպքում։ Տրամաբանորեն հասկանալի է ինչի մասին է խոսքը, այսինքն կարող են միավ ունենալ մարդիկ, ամուսնացած չլինեն օրինական, բայց միասին ապրում են։ Բայց զուգընկեր տերմինը, որը ի դեպ առողջապահության հանձնաժողովի նախագահն առաջարկել է հանել օրենքից, փոխարինել, փոխարինել, որովհետև մենք որպես այդպիսին, չէ, ոչ թե փոխարինել, այլ սահմանել, ինչ ասել է զուգընկեր։ Իրենք բացատրել են, որ օրենքով մենք օրենքում չունենք ամրագրված այդ բառը որպես տերմինաբանություն, հա, իրավական բան չունի, նորմ չունի։ Հիմա եթե չունի, ինչի եք բերել այս բառը։ Եթե հիշում եք, մի քան տարի առաջ Ստամբուլյան կոնվենցիայի մեջ, մեկ տարի առաջ, երբ որ Ստամբուլյան կոնվենցիան խոսում էր, հենց այնտեղ բերվում էր այդ դրույթը զուգընկեր բառով։ Եվ բավականին մեծ աղմուկ բարձացավ նաև հենց այս բառի համար։ Եվ այսօր մենք արդեն օրենքի մեջ բերում ենք զուգընկեր բառը։ Այսինքն դուք այդտեղ մտայնություն եք տեսնում։ Իհարկե մտայնություն եմ տեսնում։ Իհարկե, եթե ուզում ես, եթե չկա իրավական կատեգորիա չի այդ բառը, ապա բարի եղեք այդ բառը մի բերեք։ Մի ֆիքսեք օրենքում։ Մենք չունենք սահմանած ինչ է զուգընկերը, որևէ տեղ։ Ոչ սահմանադրության մեջ, մենակ բացատրական բառարաններում հայերենում կա։ Ուրեմն բարի թող լինեն հայերենի բացատրական բառարանից, բարի բացատրությունը տեղ գրեն, որ հասկանալ լինի, թե ինչ են ուզում ամուսինների եւ ոչ օրինական ճանապարհով միասին ապրող անձանց միջև։ Այսքան բան։ Շարադրեն թող։ Իսկ ինչ է կարծում, նպատակը ո՞ն է այս նախագծի։ Այսինքն նախկինում անցած տարի ընդունված այդ կառավարության որոշումը իրավական հիմնավորում տան, թե այլ նպատակ։ Նախկինում բնականաբար կառավարության ընդունած որոշման հետևանքով պետք է այս այսպես ասած երկրորդ հոդվածը, որը վերաբերում է անչափես այդ առանձին կառույց լինելու ՁԻԱ-ի ազգային կենտրոնի, դա պետք է չեղյալ համարել, որ գոյություն չունի այլևս այդ կառույցը եւ պետք է կա այլ կառույց։ Բայց իրենց նպատակը որն է, իրենց նպատակը ին վերանշած բոլոր դրույթների այսպես ոչ մեկի գիտությունը կամ տեղեկացվածությունը հաշվի չառնելով բերել եւ այդ օրենքը առաջ տանելն էր։ Ինչպես եղավ, հիշում եք, Լանզարոտեի կոնվենցիայի ժամանակ, այդ օրը ազգային ժողովում մի մեծ, այսպես ասած, կոնֆլիկտ առաջացավ, հիշում եք, եւ այդ օրը, երբ որ բոլորը ընկած էին այդ երկու կոնֆլիկտող կողմերի հարաբերությունների եւ այլնի մեջ, մի քանի հոգով օրենքի նախագիծը մի քանի հարց հետո, այդ կոնվենցիան մի քանի հարց հետո պետք է քննարկվեր, բերեցին առաջ եւ մի քանիսով քննարկեցին, որևէ մեկը կարելի ասել այդ կոնվենցիայի մասին ոչ խոսեց, ոչ ելույթ ունեցավ, ոչ հարցեր տվեց, ոչ պատասխաններ տվեց այն մարդկանց, ովքեր համարում էին այդ կոնվենցիան տեղին, իսկ այն մարդիկ չկարողացան, հնարավորություն չունեցան այդ կոնվենցիայի մասին խոսեին, որը համարում էին ավելորդ, այսպես ասած, հերթական գլխացավանքը Հայաստանի Հանրապետության համար։ Եվ բառացիորեն հանձնաժողովը առողջապահության թերևս այս բոլոր դրույթներին անդրադարձել է, բայց կարողացել են մի քանի հոգին իրենց հասարակական կազմակերպության շահերը առաջ տանելով նախագիծը բերեն հասցնեն դալիճ։ Եվ շատ ուրախ եմ, որ իմ գործընկերները շատ բուրըն արձագանքեցին եւ մյուս գործընկերներն էլ, ովքեր չէին հասցրել նախագծին կամ ծանոթանային կամ նախագծի խութերին ծանոթ չէին, դալիճում լսեցին եւ հիմա քննարկում են, թե ինչ ճակատագիր պետք է ունենա, որովհետեւ սա իրապես մի քանի ՀԿ-ների
շահերի համար է, շահերի սպասարկման համար է, եւ սա ունի շատ կոնկրետ շահադիտական նպատակ։ Տարածքային մասին, տարածքային կառավարման մասին օրենքով այդպես լավը տարել են արդեն։ Բայց ես ունեմ դա չկա ըստ իմ ասում։ Դե փաստացի հաստել է։ Իհարկե սրանք է շահարկել։ Այսինքն դուք այդ օրենքը ընդունում հա, որ իրանց Տիկին Հովսեփյան ազգային ժողովում 3 Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանը հարց ուղղեց վարչապետին, որին պատասխանեց Տիգրան Ավինյանը, այն վերաբերում էր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երրորդ հուշագրիկությանը, ինչի պատասխան Տիգրան Ավինյանը ասաց, որ եթե պատասխանի այդ հարցին, ապա ստիպված է լինելու բացել պետական գաղտնիքներ, բայց ոնց հասկանում ենք Ադրբեջանը այդ պետական գաղտնիքին լավ տիրապետում է, այդ դեպքում ի՞նչ պետական գաղտնիքի մասին է խոսքը, եւ որքանով դա կապ ունի Սյունիքում կատարվող իրադարձությունների հետ, ի՞նչ պայմանավորվածություն ևս կա, որ մեզանից հայրասարակությունից հա պետական գաղտնիքի անվան տակ փաստորեն թաքուն է պահվում։ Անկեղծ ասած, այնքան հարցեր կան, որոնց անձամբ չեմ տիրապետում։ Ինչու՞, որովհետև կան բանավոր պայմանավորվածություններ, որոնք չի ներկայացվում, թե ինչ պայմանավորվածություններ են, կամ փաստաթղթեր, որոնք ուղղակիորեն չենք իմանում, ինչի մասին է խոսքը, եւ Սյունիքի սահմանների հետ կապված թերևս ես գիտեի, որ միայն կա բանավոր պայմանավորվածություն, բայց փաստացի երկու օր առաջ համացանցում հայտնվեց գրավոր ինչ-որ մի հայտարարություն հերթական։ Դրանց ելնելով ուղղակիորեն չեմ կարող ասել, թե ինչ ասել է պայմանավորվածություններ եւ ինչ ենթադրություններ դրանց հետեւում կան։ Եվ պետական գաղտնիք ասվածը մեր երկիրը արդեն դարձել է գաղտնիք չունեցող երկիր։ Եթե անվտանգությունը երկրի այսքան խալխլված է, ապա որևէ գաղտնիք այլևս չկա։ Եվ գաղտնիք է փաստացի մեզանից ամեն ինչը։ Աշխարհում բոլորը գիտեն, բայց գաղտնիք է։ Եվ անգամ ամսի 9-ի հայտարարությունն էր պետական գաղտնիք, բայց արդեն օրինակ հայտնի Միքայել Մինասյան այդ մասին խոսում էր, եւ մենք իմացանք այն ժամանակ, երբ հայտարարությունը տարածվեց։ Այսինքն անվտանգության խնդիրները միայն մեզ ներկայացնելու ժամանակ է։ Պետական գաղտնիքը երբ որ մեզ պետք է ներկայացնեն այդ ժամանակ է, բայց կարծես այդ ամբողջ փաստաթղթերը եւ ամեն ինչը պատտվում է այնպիսի տեղեր, որտեղ ուղղակի չպիտի լիներ։ Դրա համար ես չեմ կարող ենթադրել, թե ինչ ասել է եւ այլ ինչ ռումբեր, այսպես ասած, մեր համար կա։ Երեք բնականաբար տեսա ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը կապած Սյունիքի հետ, եւ սա նույնպես հերթական ռիսկերից ու վտանգներից մեկն է, արդեն բավականին լարված յուրաքանչյուր սպասում ենք, թե հաջորդը որն է։ Չկա այդ, երբ որ ասում եմ միասին կորոշենք, միասին չենք որոշում, որոշում են եւ մենք ուզենք թե չուզենք հարմարվելու ենք, այդ կարգավիճակին ենք ասել։ Եվ այսօր փաստացի հայտարարվեց, որ լրագրողները պետք է հստակ, այսպես ասած, ազգային անվտանգության ծառայության հետ ունենան թույլտվություն նորմուտ գործեն, վաղնել, եթե օրինակ Շիրակցին որոշի գնալ Սյունիք, պետք է պարտադիր թույլտվություն ունենա նորմուտնի Սյունիք, այլապես իրավունք չունենա։ Ինչ է դա նշանակում, որևէ մեկս չգիտենք։ Ադրբեջանը թելադրում է մեր երկրում այն ամենը, ինչ ուզում է, եւ մենք որևէ կերպ այս ամեն ինչը չենք կանխում։ Սա է լինելու համերաշխությունը։ Եթե սա է, ապա դեմ եմ նման համերաշխության եւ վստահ եմ ամբողջ ազգն է դրան դեմ։ Տիկին Հովսեփյան, ազգային անվտանգության ծառայության այդ հայտարարությունը, որտեղ նշվում է, որ լրագրողների հա անվտանգությունը եւ այլն պահպանելու համար, այսինքն փորձում են հասարակության աչքից հեռու պահել այն գործընթացները, որ կատարվում են ու կամ միգուցե կատարվելու են, այն դա դրա նպատակն ուներ, թե իսկապես այնտեղ անվտանգային շատ լուրջ խնդիրներ կա հաշվի առնելով ադրբեջանցիների տեղական դիրքերը։ Բնականաբար մեր լրագրողները շատ շատերը անզգուշություն ցուցաբերում են, անգամ Տավուշի դեպքում է դա լինում, բայց այսօր այն ժամանակներն են, որ լրագրողի կարիքը չկա որևէ կերպ։ Ընդամենը մեկ տեսանկարահանող սարքով կարող ես բացահայտել ամեն ինչ, կամ դրա կարիքն էլ չկա, Google-ով բացահայտում են ամեն ինչ,
ես չեմ կարծում, սա զուտ հերթական, այսպես ասած, սահմանափակումն է, որ բնակչությունը լրատվական դաշտի հետ շատ առնչություն չունենա եւ խնդիրները անթաչ չբարձրացնի։ Կարծում եմ դա մեկ ռիսկերից մեկն է, երկրորդը շատ գնալ գալով շատ բան ես իմանում եւ տեսնում։ Որքան հերո, այնքան լավ։ Կամ նաև լրագրողական աշխատանքի սահմանափակմանն է ուղված, այսինքն եթե գնում ես դու համապատասխան քայլերով, ապա պետք է ենթարկվես իրենց պահանջներին, լուսաբանես այն, ինչ որ կարող ես, ապա եթե ոչ, ապա խնդրահարույց է դա եւ ընդնում է արդեն հոդվացի տակ ազգային անվտանգության վերաբերող։ Այսինքն սա կոնկրետ սահմանափակումներ է, որը չբացատրված անհասկանալի վիճակի այս պահին։ Այսինքն դուք ենթադրում եք, որ ապագայում, մոտակա ապագայում մենքականատես ենք լինելու տարածքների նոր հանձում կերպով։ Ես հույս ունեմ, որ մենք չենք հասնի դրան։ Ես հույս ունեմ։ Շատ լավ, անդրադառնանք ֆեյքերի նախագծին, հա, այս համառոտ էսպես են ներկայացնում։ Այսօր դուք ձեր Facebook-յան անձնական էջում դրա վերաբերյալ մի գրառում եք կատարել, գրել եք, որ ֆեյքերի բրիգադիրը ինքը ֆեյքերի նախագիծ է վերել, որ խնդրել եմ այդ նախապատվությունը փոքրիչ կբացեք փակագծերը, որտեղ դուք նաև պարբերաբար ենթարկվում եք, հա, ֆեյքերի բանակների գրողներին ու որքանով են այդ ֆեյքերի բանակները կարողանում հասարակության մեջ դրամատրություններ ստեղծել կամ օրակարգ թելադրել։ Երկուս ու կես տարի եւ ավելի, ճիշտ մոտ 3 տարի է, ինչ հեղափոխությունը տեղի ունեցել։ Երևի թե մի շարք անգամներ դիմել եմ թե ոստիկանություն եւ թե դիմել եմ դատարան ֆեյկային այսպես հարցակումների համար։ Եվ շատ շատերը ակնհայտ տեսանելի է, որ դա հենց եղել է իշխանության պատկանող, որովհետեւ երբ որևէ խնդրահարույց հարցի շուրջ բարձրաձայնել եւ խոսել եմ, անմիջապես ֆեյկային այսպես ասած հարցակման եմ ենթարկել։ Դա եղել է Լանզարոտեի կոնվենցիայի ժամանակ, եղել է Ստամբուլյան կոնվենցիայի ժամանակ, դա եղել է տարբեր մի շարք կառավարության կազմի փոփոխության ժամանակ, գրեթե վերջերս մի շարք էսպես, հա, հարցերով։ Եվ արդյունքում այնքան որքան լարվածություններ, այսպես ասած, հասարակության մեջ հնարավոր է ստեղծել ֆեյքերի միջոցով, ես կարծում եմ, որ որևէ կերպ էլ հնարավոր չի ստեղծել։ Այսինքն, երբ ինչ-որ մարդը ինչ-որ մի քայլ է անում, որևէ մեկին դուր չի գալիս, իրենք սկսում են հասարակության առաջ վատաբանել, պահարակել տվյալ անձին, և փաստացի դա արվում է ֆեյքերի միջոցով։ Այնուհետև նաև հակա այսպես իշխանական ֆեյքերը, երբ որ օրինակ ինչ-որ հարցի շուրջ կազմակերպել եմ, պաշտպանել եմ կամ ինչ-որ ձևով առաջ ենք տարել, արդեն հակառակ կողմի ֆեյքերը եւ բոլոր էջերը ստուգել եմ իհարկե, եւ մի քանի անգամ նաեւ դիմել եմ ոստիկանություն, եւ ոստիկանություն եւ դատարան, որևէ հարցում այսպես ասած գործի ընթացք չի եղել։ Ինչու՞, որովհետեւ չեն կարողացել բացահայտեն, թե ով է թաքնված այդ այսպես ասած պրոֆիլների հետևում, կամ մեր ծառայությունները համապատասխան կարողությունները չունեն, կամ իրապես անհնար է եւ չեն կարողանում բացահայտել։ Բայց չէ՞ որ մեկ օր ընթացքում բացահայտեցին Տիանա Գրիգորյան անվան տակ թաքնվող։ Ես կարծում եմ, որ ուրեմն նշանակում է դա էլ իր միտումներն ունի, ինչու այդքան անգամ դիմաց որևէ հարց չի բացահայտվել, եւ ասեմ ձեզ, որ տարի է տևել, որևէ կերպ որևէ ընթացք չկա եւ չունի, եւ անհասկանալի է պարզապես ինչու։ Դուք նշել եք, որ ֆեյքերի բրիգադիրն է բերել, որ խնդրեմ կասեք ու մասն է խոսքը, եթե ուզեք։ Իհարկե չեմ ուզենա բարձրաձայնեմ, բայց այնուամենայնիվ ես խոսեցի իշխանությունը ունի եւ բառացիորեն, եթե ուշադիր լինեք, որևէ կերպ չեմ հերքի, մտեք իմեջ եւ տեսեք, թե ինչ է տեղի ունենում, երբ որևէ կարծիք մշտապես, ոչ թե հիմա, երբ որ դուրս եմ եկել իմ քայլը դաշինքից, այլ մշտապես որևէ կարծիք, երբ հակադրվել է իշխանության ընդհանուր կարծիքին, ինչը շատ հաճախ է եղել շատ հարցերի դեպքում, այդ ժամանակ ակնհայտ
կարող եք տեսնել, թե ինչպիսի հարցակման եմ ենթարկվել։ Իսկ նպատակվում է այս նախագծի բերելու, հա, ինչ են ուզում ցույց տալ կամ դրանով ինչի հասնել, հակառակ թիմի, այսինքն հակառակ ճամբարի ֆերքերին ճնշելու համար, թե պարզապես իրենց մեջ։ Եթե լինի, անկեղծ ասած, շատ կուզենամ լինի ազնիվ նպատակը, այսինքն բերել են, որպեսզի կանխեն այդ ֆերքերի հարցակումները դատական գործընթացի ճանապարհով, ոստիկանության իրավապահարանների ճանապարհով, շատ ուրախ կլինեմ, եթե լինի։ Բայց վստահ եմ, որ այս օրենքը ուղակի օրենք է, որը բերվել է, որպեսզի նախ ինքը ուղակի օրեն չի գործելու եւ ընդամենը շեղելու է, որ ֆեյքեր գոյություն չունեն, որ այդ ֆեյքերը միմիայն պատկանում են ընդդիմությանը եւ այլն եւ այլն։ Այս բարի սպունի մաստով, եթե մտնեք, թե կուզին ընդդիմադիրների էջերում տեսնեք, չի կարող ընդդիմության ֆեյքը անպատվի հայհոյի ընդդիմության ներկայացին։ Իսկ այս պարագայում ակնհայտ դառնում, որ եթե կիբերհանցագործությամբ չեն կարող բացահայտել, թե ով է կանգնած կիբերհանցագործության այդ քննող, այսպես ասած, մասնագետները չեն կարող բացահայտել, ապա ինչպես պետք է գործարուցվի, տուգանքներ լինեն, ու՞ն վրա է տուգանվելու։ Այսինքն ստացվում է, որ պարզապես թատերը իհարկե ինքը դառնալու է հերթական, այ եթե դինի գործիքները, ինչպես են բացահայտելու, դիմում են Facebook-ի գլխավոր գրասենյակ, որպեսզի ասեն ինչ-որ որոշակի բաներ, գրասենյակն է որոշում է, թե չկա տա, ընդվորում դատարանի միջնորդությամբ, համաձայնությամբ, դատարանն էլ գիտեք ինչքան ժամանակ է ձգվում, մինչև այդ համաձայնությունը տալիս է կամ ոչ, հետո դիմում են, հետո էլ պատասխանը ստանում են կամ ոչ, երկու տարի կարող է տևել այդ պատասխանը ստանալ, հետո էլ գործը կարճում են, որովհետև որևէ բան չեն կարողանում բացեն։ Այսինքն սա շատ հստակ, բոլորն էլ այդ ճանապարհով անցած մարդիկ են և շատ լավ գիտեն, որ սա չգործող նախագիծ է, ուղղակի չգործող, եթե ուզում են, որ գործի, ապա պետք է համապատասխան գործիքակազմը նախապես մտածել։